Իհարկե ես պլանավորել էի այսօրվա մեր նիստը սկսել մեզ համար մի հաճելի թեմայով, բայց անկեղծ ասած առավոտից մենք մի փոքր արտակարգ իրավիճակ ունենք, մի փոքր չէ, բավականին լուրջ արտակարգ իրավիճակ ունենք Սյունիքի մարզում եւ այնտեղ պոչամբարից աղտոտված ջրերը կամ դեռ իհարկե լաբորատոր հետազոտությունների արդյունքում կպարզվի խոսել են դեպի ողջի գետ։ Պարոն Պապիկյան եւ պարոն Գրիգորյան, ինչ տեղեկատվություն ունեք սրա հետ կապված, ինչ կարող եք ասել։ Պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ առավոտյան ժամը 9-ի սահմաններում մոտավորապես մարզպետը զանգեց ու ներկայացրել է հետեւյալ իրավիճակը, որ ողջի գետը գույնը փոխված է, դարչնագույնին մոտ գույն ունի եւ բոլոր մարզում արկա հնարավոր միջոցները մոբիլիզացվել են գնալ տեղում հասկանալու համար, այսինքն թե բնապահպանության տեսչական մարմնի մարզային ներկայացուցչությունը, մարզի ներկայացուցիչները, նաեւ դատախազության ուժային տարբեր կառույցի ներկայացուցիչները բոլորը գնացել են դեպքի վայր հասկանալու։ Դա որ ընկերության պոչամբարն է։ Այս պահին ասել չեմ կարող, բայց այնուամենայնիվ տարածքը ցույց է տալիս, որ կարող է լինել պղնձամոլիբդենայինը։ Ուղղակի առաջ չընկնեմ, որովհետև 9-ից իսկ ուրիշ ձեռնարկություն էլ կա այնտեղ, բացի պղնձամոլիբդենային։ Ձեռնարկություններ շատ կան այդտեղ, բայց այդ գետի տարածքում, եւ պարոն Գրիգորյանն ավելի ճիշտ կասի, եթե չեմ սխալվում, դա պիտի լինի քաջարանը։ Լավ, պարոն Գրիգորյան, ինչ ունեք ասել։ Պարոն վարչապետ, ինչ-որ պարոն Պապիկյանը նշեց, բնապահպանական եւ ընդերքի տեսչական մարմինը առավոտյան տեղեկացրեց, որ այնտեղ եղել են, փորձանմուշները վերցել են եւ ուժային կառույցների ներկայացուցիչները, դատախազությունը նաեւ այնտեղ է, եթե նշված է տարածքը ավելի վերևի գոտում է գտնվում, այսինքն մինչեւ կենտրոնական մասը, ապա դա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից հնարավոր արտահոսքերն են, ըստ նախնական տվյալների այդ վերևի մասից է, ոչ թե կեսից հնարավոր է նաև կապանի նախկին կավարտի հանքից որոշակի արտահոսքեր լինել, նախնական այս պահին միայն դա կարող ենք ասել, բայց թամենը 1-2 ժամվա ընթացքում ամբողջովին կներկայացնեն, մենք էլ ձեզ կներկայացնենք։ Պարոն Դավթյան, այս իրավիճակում իրավապահ համակարգը ինչպես պետք է արձագանքի, ինչ կա անելու։ Վարչապետ, ներկայումս հենց այս պահին այնտեղ քննչական գործողություններ են իրականացնում, մասնագետների մասնակցությամբ դեպքի վայրի զննություն է իրականացվում։ Վերջին պահին ներս մտնելուց առաջ տեղեկացա, որ այնտեղ կա վնասված խողովակի հատված, որտեղ հիմա վերականգնման աշխատանքներ են կատարվում։ Նախնականով հավանաբար այդտեղից հոսած ջուր է, բայց դա շատ նախնական է։ Դեպքի վայրի զննության արդյունքում եւ մասնագետների ներկայացրած տվյալների արդյունքում կքննարկվի քրեական գործ հարուցելու հարցը։ Շատ լավ, շնորհակալ եմ, համեցեք պարոն Ծոլակ։ Պարոն վարչապետ, առավոտյան ինձ զանգեցին Փերգարից ընդեղի, ասացի, որ իրենք են տեսել, ոչ մի աղմուկ չի եղել, դա թաքուն են պահել, չեն ասել, չեն զգուշացրել, որ այսպեսի դեպք եղել։ Ով չի ասել։ Այսինքն այն տերերը, ով որ այդ բանն արել է։ Իրանք չեն ասել եւ արագ վերականգնման աշխատանքներ են արել։ Այդ խողովակները, որ ասում են, խողովակները իրանք վերականգնել են, արագ այդ սվարկա են արել, բան են արել, բրձել են այդ հարցը։ Արդեն վերականգնել։ Հա, ասեցին վերականգնել, մերոնք ասեցին վերականգնել են։ Հիմա բայց աղտոտվածության չափ արդեն բնապահպանական խնդիր է, պետք է չափեն բանանեն, որ ասեն թե ինչ է, ինչի, չեմ կարող դա ասել։ Եվ օգտվելով առիթից, պարոն վարչապետ, մի քանի բան էլ ասեմ, ուրեմն Ղափանում առավոտյան փլուզում է եղել, սողանք եղել հողի, մի խրջիտի նման տուն է եղել, այդ տան վրա է եկել եւ տունը ծածկել է։ Տան մեջ երկոքի մարդ կան, ծեր բանեն, ծեր ամուսիններ են։ Հիմա այնտեղ հողային աշխատանքներն անում են, մաքրում են։ Թե կենտանի են, թե չէ, չեմ կարող ասել, վերջում կպարզվի դա։ Այնտեղ նախ փրկարարական աշխատանքներ պետք է արվեն։ Հիմա անում են, ասացին, որ սողանքը շարժվող սողանք է, կարող է նորից էլի մի քիչ կա, տրակտորով դեմ մաքրում են, որ հանգարց նոր բան չկա, չնայած տակ ուրիշ շենքեր, բաներ չկան։ Եվ երկրորդը այս չորային կլիմայի պատճառով հրդեհները նորից շատացել են։ 350 հրդեհ ենք ունեցել հանրապետությունում, որից 36-ը խոդացած տարածքներում ու անտառներին մոտիկ տարածքներ։ Հիմա Բերդի տարածաշրջանում
մի հանդամաս կա այնտեղ հրդեհը, այսօր երևի կարող ենք հանգցնել, Իջևանի տարածքում, ավելի շուտ Տավուշի տարածքում 5 հրդեհ ենք ունեցել 3, այնտեղ երկու հատ հրացակարան կա Դիլիջանում եւ Իջևանում, երկու հրացակարանում էլ այսօր որերորդ անգամ մենք ունենում ենք հրդեհ եւ 10 հեկտարով բանով 20 հեկտարով վառվում այնտեղ։ Այս էլ արդեն դա մի քիչ հասկանալի է ոնց է լինում, իսկ այն մնացած տեղերը անհասկանալի է, նորից է լինում պատմություններն է, որ այսօր էլ մեկը մի բան է գրել, որ Իջևանում դիդավորել են անում, էս են անում, են անում, էս մի քիչ պրոբլեմատիկ է դառնում էլ այդ տեսակետից։ Ինձ բացատրեցին, որ ծառերը հիմա ամենաչոր պահն է իրանց մոտ, խոնավություն քիչ կա ծառերի մեջ, որովհետև այս սեզոնին այդպես է լինում եւ բախտերս բերել է, որ խոտացած տարածքը վառվում է անդարի մեջ, բայց ծառերին վնաս չի տալիս։ Դիլիջանի ազգային պարկում եղավ 3 չեմիսօր, ուրեմն ծառերին չի հասնում, ծառերը ուղղակի մի քիչ տականում են, այսպես ասեմ, ու դրանով սահմանափակում է, ծառը չի կպնում։ Բայց հիմա Բերդի տարածաշրջանում այնպես է, որ շատ անհասանելի տեղ է, բարձր լեռնային տեղ է, եւ այնտեղ հանգցնում են մերոնք։ Ստացվում է այսպես, մի կոչ կարող է վառվել, դրանից հետո գլորվել մի 100 մետր մերթև, նորից էլի կպնել, այսպես անընդհատ process է, բայց կհանգցնենք, պրոբլեմ չեմ տեսնում, այդ բաները կան։ Իրավիճակը հսկողության տակ է, իրավիճակը բան չի լինում։ Դե պարոն Ցոլակյան, այս տարի ահագին բան լարված տարի ստացվեց այդ առումով, բայց պետքա այս տարվա ամբողջ տեղի ունեցածը մեր հաջողությունները, թերացումները վերլուծենք, մյուս տարի պետքա սեզոնին պատրաստ ավելի, այսինքն ոչ թե ավելի այս տարի պատրաստ էինք, փաստը ցույց տվեց, Փառք Աստծո իրավիճակը հսկողությունից դուրս չեկավ, բայց նաև տեխնիկական հագեցածության մյուսի առումով մենք խոսել ենք աշխատանքային կարգով, պետքա այս ձմեռվա, երբ որ ձյունը կհանգցնի բոլոր հրդեհները, պետքա նախապատրաստվել հաջորդ սեզոնին։ Այդ ժամանակ էլ սկսում է բուկը։ Ժողովուրդը բեթիտ են պետք է։ Դե համենայն դեպս հրշեջները կարող են հրդեհի սեզոններին պատրաստվելու։ Մեր մոտ բարով վարչապետ, հրշեջ չկա առանցին, մերը հրշեջ փրկարար է կոչում, բոլորն են գործում։ Վերջը լուծում չունի այդ հարցը։ Ունի, չէ։ Նորմալ է, նորմալ։ Շատ նորմալ է, շնորհակալ։ Եղա։